հենց ինձ հիմա կար նայում եմ Վարան Միրաքյանի, կան հարցն է, Վարան Միրաքյանի գրառումը Երևանից աղմուկա բարձրացել մամուլում, որտեղ պեկին մեղադրում է ահաբեկչության մեջ, հարկային տերոր իրականացնելու մեջ, եւ նաեւ քննադատություն կար նոր օրենսդրական նախաձեռնության մասով, որով քրեական հոդված է նախաձեռ, այսինքն կտանեն կալանավորման, այսինքն քրեական հոդվածի տակ կմտնեն այն տնտեսվարողներին, որոնք 10 միլիոն դրամի ավել հարկային պարտավորություն չեն կատարի։ Հերթով բովանդակային գնանք, որովհետև երկու դիտանկյունից է պետք հարցնել անձնական մոտիվներ, այսինքն ինչու է նման բան գրվում, բայց առաջին հերթին, եթե քննադատությունը հնչում պետական մարմնի կամ պաշտոնատար անձի հասցեին, պետք է բովանդակային կետերով գնանք, հասկանանք դա ինչքանով է մեր կապարանոց, ինչքանով ոչ։ Հիմա ձեր տված ընթանուրի մեջ մի օրենսդրական փոփոխության անդրադարձակ նախագծին, որը հիմա քննարկման փուլում է գտնվում եւ առաջիկայում պեկում հասարակական խորհրդի նիստը լինելու, որտեղ բիզնեսի ներկայացուցիչների հետ են քննարկելու, սկսենք բովանդակային հետեղից, հա, այդտեղ նախ կալանքը դա բացարձակապես էական հանգամանք չի, այսինքն խափանման միջոցի ընտրության, չընտրության հարց, առաջինը պետք է հասկանանք ինչի մասին է հարցը։ Հիմա այսպիսի կարգավորում կա քրեական օրենսգրքում, որը չի համարվում լավ պրակտիկա։ Ասում եմ, եթե հարկային հանցագործությունը կբացահայտվի, կբերես, կվերականգնվես, կվերականգնես բացահայտի մասով գումարը, եւ կազատվես քրեական պատասխանատվությունից։ Հիմա իմ կարծիքով այս հոդվածի պատճառով մեր մոտ մրցակցային իրավիճակը խաթարված է։ Օրինակ, նույն շուկայում գործում են երկու տնտեսվարող սուբյեկտ, մեկը գործում է լրիվ կարգապա, հարկային կարգապահության տեսանկյունից 100%-ով, վճարում է բոլոր հարկերը, մյուսը խուսափում է հարկերից։ Ինչ որ պայի պեկը հայտնաբերում է իրավախախտման մի մասը, ապացուցում է դրանից էլ ավելի փոքր մասը, եւ այդ տնտեսվարողը ասում է՝ շատ լավ, դե ես բերեմ գումարը, վճարեմ եւ ազատվեմ քրեական պատասխանատվությունից։ Այսինքն սա որքանով է արդար կարգապահ հարկ վճարողի նկատմամբ։ Իսկ եթե սխալը տեսու չտուգանել, ու երեք տեսու չկապ չունի այստեղ։ Այստեղ տեսու չկապ չունի։ Հետո դատանով ապացուցում է, որ տնտեսական ճիշտ է, հետո այդ մարդու վնասով ապահովված։ Շնորհակալություն, հիմա լինում է բովանդակային հերթով գնալ քննարկել։ Տեսուչի կարծիքով այդպիսի բան գոյություն չունի։ Նայեք, քանի սուբյեկտան ներգրաված եւ այստեղ շատ հետաքրքիր բան կա, որին ուզում եմ ուշադրություն դարձնել։ Մենք առաջարկում ենք հակառակը նախնական քննության փուլից գնալ դատական քննության փուլ, որտեղ հարկ վճարողը ֆիզիկական անձը շատ ավելի պաշտպանված է, օգտվում է շատ ավելի լայն երաշխիքներից, իսկ իրենք պնդում են, ասում են, չէ, հիմա ինչ որ կարգավորում կա, եթե եկեք թողենք այդ կարգավորումը, բայց ինչ ա նշանակում տեսուչի կարծիքով, եթե այս գործընթացում կա քննիչ, կա դատախազ, որը օրինականության նկատմամբ հսկողություն է անում, կա դատարան, որը նախնական քննության նկատմամբ դատական վերահսկողություն է անում, իսկ դատական քննության փուլում իմ ասած երաշխիքներով հանդերձ քննում է գործը եւ կայացում է որոշում։ Այսինքն բացարձակ մեր կապարանոց պնդում է եւ հաճախ մարդիկ ուզում են այսպես լայնախո անձի տպավորություն թողնել, որ իրենք շատ ժամանակակից են մտածում, տարբեր փորձագետներ ժամանակ առ ժամանակ դաշտ են նետում հետեւյալ թեզը. Բոլոր երկրներում գնում են տնտեսական հանցագործությունների ապակրեականացմանը։ Բացարձակ սուտ է, պատրաստ եմ յուրաքանչյուրի հետ, յուրաքանչյուր ֆորմատով բանավիճել եւ ապացուցել, որ միջազգային փորձը ճիշտ հակառակ։ Մի բան ճշտեմ, 10 միլիոնի նախ արդար է արդյոք ընդհանրապես այդ պրակտիկան բոլորին տանել կալանքի, հատկապես 10 միլիոնի հարկ վճարելու դեպքում, հատկապես որ բոլորն էլ կարող են այդ հարկային պարտավորությունները ինչ-որ ձևով թերանալ։ Եվ նույն օրինակ 50 միլիոն շրջանառություն ունեցողի դեպքում էլ 10 միլիոնը համարել չեմ, 5 միլիարդ շրջանառություն ունեցողի դեպքում էլ համարել 10 միլիոնը չեմ, եւ նրա դեպքում չգիտեմ x% է կազմում, նրա դեպքում x անգամ x մինուս 10 անգամ փոքր։ Շնորհակալություն հերթական լավ հարցի համար։ Հաջորդ շահարկումը հենց դա է։ Ասում են արդյոք 10 միլիոնը եւ այլն։ Հիմա նայեք, գողության համար սովորական գողությունը, որը մենք գիտենք ինչ է նշանակում այդ հանցակազմը, գողության համար չափ չկա, այսինքն նորմալ է, որ ֆիզիկական անձը ֆիզիկական անձից 1000 դրամ կամ 5000 դրամ գողանում է, դրա համար կա քրեական պատասխանատվություն, իսկ 10 միլիոնը մենք համարում ենք, չգիտես ինչի, փոքր չափ։ Ով է ներողություն, ես ավարտեմ, անպայման ձեր հստակեցնող հարցերին կպատասխանեմ։
ամենամեջահարկումը այստեղ հետևյալն ասում է պատահական սխալի կամ տեխնիկական սխալի արդյունքում։ Պատահական եւ տեխնիկական եւ ոչ միտումնավոր սխալի համար քրեական պատասխանատվություն նախատեսված չի, այդպիսի հոդված չկա, այդպիսի պրակտիկա չկա, որ պատահական սխալի համար քրեական վարույթներ լինեն։ Հնարավոր չի պատահական սխալով նախ հանկարծակի օրեն առաջացնել միլիոնավոր դրամների հարկային պարտավորություններ, բայց այդպիսի դեպքեր լինում է, որ տեխնիկական սխալ է, որ մեկնաբանության հարց է, եւ դրանք ծանոթություններով եւ այլ գործիքակազմով են լուծվում, այսինքն այստեղ բացարձակ խոսք չի կարա գնա։ Իսկ այտեղ եւս մի հատ ողջամիտ հատված ամեն դեպքում կա, որ կարելի է տարբեր շեմեր նախատեսել եւ տարբեր պատասխանատվության աստիճաններ, տոկոս ես չեմ անդրադառնա այս մանրամասն, ընդհանրապես որ չէ, շրջանառության տոկոսի հետ կապված չէ, կախված նաեւ թե պետությանը ինչքան է պատճառվել վնաս, դրանից սանկցիաները փոխվեն, իհարկե դա քննարկելի է, ընդունելի է նման դիտարկումների շուրջ քննարկել, եւ մենք մեր հասարակական խորհրդում անպայման եւ բիզնեսների հետ հանդիպումների ընթացքում դա կքննարկենք անպայման։ Ի վերջո ձեր վերած վիճակագրությունը եւս փաստում է, հարուցված քրեական վարույթների կեսը գրեթե կարճվել է։ Ինչպես է կիմացում։ Ինչի է կարճվել։ Եվ արդյունքում եթե չէ, ինչի է կարճվել։ Նայեք, հենց այդտեղ է մեխը։ Ձեր հարցի մեջ ասում եք, ձեր վերած վիճակագրությամբ երևում է, որ գործերի մեծ մասը կարճվել է։ Կարճվել է այս խրախուսական նորմի պատճառով։ Ոչ, ընդհանրապես 60-ն էր խրախուսական, դուք որտեղ եք նախագծում դրաֆտում նշված 60-ի մասը։ Չէ, դուք այդ հիմնավորման մեջից ինչ-որ մաս եք վերում, որը որ միանշանակ սխալ եք մեկնաբանում հիմա։ Կեսը խրախուսական կարգով։ Ուրեմն կարճման հիմնական պատճառը սխալ է եղել։ Իհարկե, իհարկե, կարճման հիմնական պատճառը խրախուսական նորմերն են։ Կամ կարճման պատճառ կարող է լինել, որ այո, չի հիմնավորվել դա քննության փուլում եւ կարճվել է, կամ բավարար ապացույցներ ձեռք չի բերվել։ Այսինքն այս խրախուսական նորմը նաև չի տալի լրագրողներին հնարավորություն հարցնելու, հանրությանը տեղեկացնելու, այդ ինչ հիմքով կարճվեց։ Հրապարակային դատական քննություն չի կատարվում։ Հետո նաև նայեք շատ հաճախ այս նույն շրջանակը կամ որոշ ներկայացուցիչներ բիզնեսի միշտ պայքարել են, որ պեկիս քնչական մարմինը դուրս գա, պեկիս քնչական մարմինը դուրս է եկել, բայց հիմա են խոսում, որ կալանքներն են շատացել, որ քնչականին, որ չգիտեմ, այս իրան ձևակերպումներով իհարկե բացարձակապես չեմ կիսում իրենց գործիքը, բայց իրենք պայքարել են, որ քնչականը դուրս գա, հիմա քնչականը դուրս է եկել, ինչ են փորձում կալանքի հետ կապված հարցերը քննարկել պեկի տեսանկյունից։ Պարոն Բադասյան, չեք ընդունում, որ ձեր կառույցը, ձեր կառավարման օրոք, ինչպես շատ գործարարներ են ընտրում, ռեպրեսիաների է գնում, իրենց հետ չի քննարկում օրինագիծները, իմաստնավորապես այս օրինագծի մասին է խոսվում, խոսել եմ տարբեր գործարարների հետ, որոնք նաև կաշկանդված են հանրային խոսելու, ասում են, որ մեզ հետ ոչ մեկ չի խոսում, նույն Մանթաշյանց գործարար ակումբի ներկայացուցիչները։ Մի վարկյան, եթե Մանթաշյանցից ով նույն ռեկավարը Վարան Միրզյանը դրամասին բարձրացնում եւ առանձին նպատակներ, որոնք հիմա եթե ձեր նշած անձը փորձում է իր կարծիքը ներկայացնել, որ իրենց ակումբի կարծիքն է, իմ կարծիքով ակումբի անունից կլինի հայտարարություն։ Հիմա եկեք ամեն ինչ ճիշտ վերագրենք, ով է խոսում եւ ինչի մասին։ Հիմա դուք լրագրող եք, ենթադրում եմ, որ հարցը տալուց առաջ նաև կարող եք պեկի կայքը ուսումնասիրել, տեսնել, դուք ինձ հարցնում եք, չեք ընդունում, որ իմ պաշտոնաբարման օրոք պեկը դարձել է ավելի փակ կառույց։ Ըստ էության ես ձեր ասածը այդպես եմ հասկանում։ Հիմա բացեք պեկի կայքը, տեսեք թե ինչ պարբերականությամբ ենք հանդիպում մենք բիզնեսի ներկայացուցիչների հետ, ինչ հարցեր ենք քննարկում, արդյոք ինստիտուցիոնալ նաև մարմին ունենք բիզնեսի հետ շփման, որտեղ մեր օրենսդրական նախաձեռնություններն ենք քննարկում, եւ արդյոք մենք բոլորիդ համար բացել ենք մեր վարչարության բոլոր արդյունքները։ Այսինքն անգամ հրապարակում ենք, թե մենք որտեղ ում ենք ստուգում, ինչ ստուգանքներ ենք նշանակում, տնտեսվարողի անուններով, առևտրային նշաններով հրապարակում ենք, որպեսզի դուք նյութ ունենաք գնահատելու պետական եկամուտների աշխատանքը, ինչքանով ենք մենք ազնիվ աշխատում, ինչքանով ենք ճիշտ մեր աշխատանքը կազմակերպում եւ այլն։ Հիմա ես ձեզ հարցը ձեզ եմ վերադարձնում, դուք արդյոք ուսումնասիրել եք եւ դուք կիսում եք այդ կարծիքը, որ պետական եկամուտների կոմիտեն ավելի փակ է աշխատում, թե ավելի բաց։ Ես կարծիք չեմ կարող արտահայտել, պարզապես ամենախոշոր հայաստանյան միության անդամներն են դա ասում։
Արդյոք իրենց հետ քննարկումներ արվում են։ Դուք նորից պնդում եք անում, որը որոշումը լսել տարբեր օրինակից։ Նայեք, նույն այդ ակումբի ներկայացուցիչներից եթե անուններ ասեք, ես վստահաբար ձեզ կարող եմ ասել, որ իրանք մեր հանդիպումներին եղել են։ Օրինակ, վերջերս, եթե իրանք մոտ կա կառուցապատող, վերջերս հանդիպում էր կառուցապատողների հետ, բոլոր կառուցապատողների, այդ թվում կառուցապատողների միության հետ։ Եվ եթե իրանք մոտ կառուցապատող կա, դուք ասում եք ամենախոշորն են, ես չգիտեմ, չեմ չափել կամ ով է չափել, որ ամենախոշորն են թե ոչ, բայց դեմ չեմ, թող լինեն ամենախոշորը։ 600 անդամ։ Շատ լավ, 600 անդամ, շատ լավ, հրապարակված է։ Հիմա կառուցապատողների միությունը, կառուցապատողների հետ հանդիպանը իրանցից մարդ եղել է ընդհանրապես, եթե ամենախոշորն են։ Հանդիպումը եղել ներմուծում իրականացնող տնտեսվարողների հետ, քննարկել ենք լիազորված տնտեսական օպերատորի մաքսային ընդհացակարգերի պարզեցման հարցերը։ Բնականաբար իրանց մոտ ներմուծող կա, չէ՞, եղել է այդ հանդիպանը, իհարկե եղել է։ Եթե կանանավորված է, ով է դա, ինչի է կանանավորվել իրենց անդամներից։ Չգիտեմ, հենց տնտեսական թեմա է։ Չգիտեմ։ Այս օրինագիծը ինչ կտա նույն 200-ին։ Այս օրինագիծը մենք քննարկում ենք։ Ինչու՞ չի տրվում, նույն բիզնես ներկայացուցիչները ասում են, հա՞։ Okay, մենք վնասա տվեցինք, գոնե ազատվենք, հա, քրեական պատասխանատվություն։ Հիմա այդ այլընտրանքը չկա ձեր առաջարկած նախագծում։ Այստեղ էլ է կարևոր բան չի անդրադառնա բիզնեսին։ Կարևոր լավ հարց եք տալիս։ Նայեք, եթե մենք ասում ենք հրախուսական նորմից եկեք հրաժարվենք կամ քննարկենք դրա սահմանափակման հնարավորությունը, ամենևին չի նշանակում, որ բիզնեսի ներկայացուցիչները պետքա ազատազրկման ձևով պատիժ ստանան։ Ես ընդհանրապես նախ չեմ ուզում մեկնաբանեմ այդ հարցերը կալանքի, ոչ կալանքի, որտեղ պետական ենկալումների կոմիտեի տիրույթից բացարձակ դուրս են այդ հարցերը, բայց կա թե այլընտրանքային պատժատեսակներ, կա թե քրեական նոր դատավարության օրենսգրքով նախատեսված համագործակցության վարույթ, կա գործուն զղջալու մեխանիզմ, այսինքն բացարձակապես խոս չի գնում ազատազրկման։ Ես հարց եմ բարձրացնում մեր հանրության համար, հարց եմ բարձրացնում նույն բիզնեսի ներկայացուցիչների համար, որտեղ այս աղմուկի մեջ չի լսվում կարգապահ բիզնեսի ձայնը, որը ամեն օր դժգոհում է, տարիներով, տասնամյակներով դժգոհում է, որ դաշտում գործում են ոչ կարգապահ հարկվճարողներ եւ իրենք շուկայից դուրս են մնում։ Դա նշանակում է մենք խնդիր ունենք օտարերկրյա ներդրումների տեսանկյունից։ Դա նշանակում է մենք նույն դաշտում գործող կարգապահ ու ոչ կարգապահ հարկվճարողների միջև խնդիր ունենք, շուկայից դուրս են մղվում մարդիկ։ Այս աղմուկը, որ կա, այս աղմուկի մեջ այդ մարդկանց ձայնը չի լսվում։ Այդ մարդիկ լուրջ շարունակում են դժգոհել, լուրջ շարունակում են կարգապահ վճարել հարկերը եւ շատ դժգոհ են, որ իրենց դա հետ նույն դաշտում գործում են տնտեսվարողներ, որոնք այդքան էլ ազնիվ չեն պետության։ Մի հարց, պարոն Բադասյան, նախ գործընկերոջս հարցի տրամաբանության մեջ, հիմա եթե, չգիտեմ, 50%-ն է, 40%-ն է, որը հետո ջրվում է, այսպես ասած, այդ գործերը պեկ բողոքարկման այդ ինստիտուտներով, միջև դատարան ջրվում են, չէ՞, 50% ասած իմ գործընկերը, հիմա համարին նույնիսկ 20%-ը ջրվում է, 50%-ը չի, այդ մարդիկ եթե դատանը որոշեց այդ մարդուն տանել, ասենք 10 միլիոն խախտման համար հարկը վճարելու համար տանել կալանքի, հետո որ ջրվեց այդ մարդուն, ըստ Միրակյանի տրամաբանության, նաև մարդը շարունակում է մնալ կալանքի տակ, բայց վերջում կարող է 3 տարի հետո պարզի, որ այդ մարդը իրականում ճիշտ էր, դատանը արդարացի նրան, հարկի թացել կամ 10 միլիոն չի եղել, 4.5 միլիոն ա եղել, հիմա այդ մարդը մնա 3 տարի կալանքի տակ, ազատազրկման տակ, երբ որ տենց ռեցիդիվիս չի, ոչ իման չի անձնել, ոչ մեկին չի սպանել, եւ բացի դրանից ներողություն, բացի դրանից նաեւ իր բիզնեսն է դրանից տուժում։ Հիմա տրամաբանական հարց, ամբողջ տրամաբանությունը խեղաթյուրված է, որտեղ ձեր ասացներից որևէ մեկը դուք մեջբերում եք ինչ որ ասացներ գրառումների եւ այլն, ենթադրում եմ, որը իրականության հետ կապ չունի, ինչի պետքա կալանավորվի, այսինքն ինչի պետքա կալանքի տակ գտնվի քննության ամբողջ ընթացքում, ընդհանրապես պետական եկամտների կոմիտեն նախ ինչ կապ ունի կալանքի հետ, այդտեղ կան տարբեր սուբյեկտներ, դատախազ, դատարան, քննիչ եւ այլն, այսինքն ամբողջ process-ը պետական եկամտների կոմիտեի տիրույթից դուրս է, դա մեկ։ Երկրորդը, այո, նախաձեռնությունը մերնա, որովհետեւ հարկային կարգապահության հետ ուղիղ առնչվող հարց է։ Մենք նախաձեռնել ենք, բայց ով ասում, այդ ինչ վիճակագրություն է, այդ ով ասում այդպիսի բան, ով ասում, որ կալանավորվել են, քանի հոգեա, քանի հոգեա կալանան։ Սխալ է դա մարդկանց վարչարություն իրականում։ Չէ, բայց վիճակագրություն կա, որ պետք է սխալ գործնալության արդյունքում, օրինակ, ինչ որ մեկը ապօրինի կալանավորվել է, կամ քանի հոգեից հետո այդ հանդիպում։ Չէ, բայց ի՞նչ կապ ունի կալանքը դրա հետ։ Դե դուք բացարձակ իրական օրենսգրքում փոփոխություն ամտ։ Կալանքը, Ժորժ ջան, խափանման միջոց է, մենք պետքա վերջապես հասկանանք, որ կալանքը խափանման միջոց է, կալանքը այս քննարկվող հոդվացի քաղաքականության, վարչարության հետ բացարձակ կապ չունի։ Հասկանեք, մարդու խափանման միջոցը կիրառում, ազատազրկում եք։ Ինչ են, ինչ ակնկալիքներ ունեն եւ ինչ կտան։
Ես ասում եմ, հարկային կարգապահությունը պետք է բարձրացվի այլ մակարդակի վրա։ Բնականաբար խնդիրը առաջանում, խնդիրները նկարագրեցի, միտված ենք բիզնեսի հետ քննարկենք, հասկանանք, օրինակ այդ որ ասում եմ աղմուկի մեջ կարգապահ բիզնեսի ձայնը չի լսվում, նաև մի հատ կարգապահ բիզնեսի տեսանկյունից լսենք, տեսնենք իրանք ևս մտահոգություններ ունեն, թե իրանք աջակցում են այս նախագծին, իրանք դեմ են թե կողմ են, եթե կողմ են, օրինակ կարող է առաջարկներ ունեն, որ բարելավեն կոդվածը, եթե դեմ են, կա ինչ-որ տարբերակ, որ դրա ընդունելու դեպքում կողք կլինեն։ Այսինքն բովանդակային, երբ որ քննարկեցինք, ավարտեցինք, բովանդակային պարզ է հիմա դառնում, կարծում եմ, իրավիճակը, կարելի է նաև այլ տեսանկյուններ։ Պարոն Բադաշյան, ներխեցնում եք 930 տիրական վարուտներով, քանի գործարար է կալանավորվել։ Ես ձեր վկայակոչած վիճակագրությունը վերջերս չեմ ուսումնասիրել, բայց կալանքները խիստ սահմանափակ թիվ են կազմում, սա մեկ։ Երկրորդը, վերջի շրջանի կալանքները հայտնի սերվերի գործով են հիմնականում կատարվում, այսինքն սև հաշվապահությունը հայտնաբերվել է էլեկտրոնային կրիչից, վերականգնվում է տեղեկատվությունը, համեմատվում է հարկային հաշվարկների հետ, պարզվում է, որ օրինակ պարզվում է, որ չեն համապատասխանում իրար, այսինքն սև շրջանառություն է ունեցել, հաշվարկվում է հարկերը դրա շրջանակներում են հիմնականում, այսինքն եթե աճը տեղի ունեցել, կարծում եմ այդ սերվերի գործով է աճը, բայց ընդհանուր առմամբ քննվող գործերի շատ չնչին տոկոսով է, որ կալանավորում կա։ Եկամտը հարկը հարկելու է։ Ներողություն, մինչև դա միջշտող հարց էլի, միջշտող հարց։ Քանի գործարանի հետ է քննարկել օրինագիծը։ Մենք քննարկել ենք սա ներսում, դեռ նաև որոշ պետական մարմիններ հետ դրել ենք իդրապ, որ հավաքագրենք կարծիքներ, բայց ոչ աղմուկ, կարծիքներ։ Այդ աղմուկից շատ հաճախ դժվար է այդ ողջամիտ հատիկները քաղել, իսկ սա հիմնականում աղմուկ է հիմա։ Նաև հասարակական խորհրդի նիստում ենք քննարկելու բոլոր բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Մեր հասարակական խորհրդում ներկայացված է խորհրդատվական բլոկը, աուդիտորներ, հաշվապահներ, նաև բիզնեսի ներկայացուցիչներ, այսինքն բոլորի հետ համակողմանի քննարկվելու նոր առաջարկ ենք։ Պարոն Բադաշյան, Զվարթնոց օդանավակայանում բրազիլացի քաղաքացու հետ տեղի ունեցած միջադեպը, հա, որ մաքսային ծառայողները ըստ հրապարակման, հա, ստիպել էին խմել, որպեսզի պարզեին արդյոք դա թմրանյութա թե ոչ։ Շնորհակալություն, նախ որ շեշտեցիք ըստ հրապարակման, շատ շատ շնորհակալ եմ, որ գոնե այդքանը, բայց մի հատ պատկերացնենք, էլի, մաքսային ծառայող, որը մեր հայրենակիցն է, մեր քաղաքացին է, ինքը ստիպում է թմրանյութ խմի, այսինքն մի հատ այդ կադրը պատկերացրեք, էլի, մեկ մաքսային ծառայող բացել է բերանը, հա, ցավալի դեպք է եղել, չի կարելի իհարկե այս թեմայով հումոր անել, նախ այդ է պետք արձանագրել։ Երկրորդը, եթե որևէ մեկը ոչ պրոֆեսիոնալ է գործել, իմ կարծիքով անպայման պետք է ենթարկվի պատասխանատվության, բայց եղել է հետևյալը, անձը հավանաբար շատ մեծ հավանականությամբ տեղափոխել է թմրանյութ, մեր ռիսկերի համակարգը թիրախավորել է, որ անպայման ինքը ենթակա է զննության, զննության ընթացքում դուրս են բերվել շշերը, և ընթացքում այդ քաղաքացին ենթադրաբար կասկածները ցրելու համար որոշել է, որ կարող է նաև ապացուցել խմելու տեսքով, իհարկե դա նորմալ ընթացակարգ չի, էլի եմ ասում, եթե ինչ-որ մեկը ոչ պրոֆեսիոնալ է իր պաշտոնական պարտականությունները կատարել, պետք է ենթարկվի պատասխանատվության։ Դեր արձանագրություն ուսումնասիրել եք, կա այդ ամեն ինչը ֆիքսված։ Այո, ամեն ինչը ֆիքսված է, արդեն քննություն արվում։ Ես նկարագրեցի այն ինչը, որպես տեսանյութում ոչ ամեն ինչն է բնականաբար երևում, ամեն դեպքում պրոցեսը հիմնականում երևում է, բայց այս պահին արդեն կա քրեական վարույթ, քնչական կոմիտեն բոլոր հանգամանքները կպարզի, ես էլ չեմ կարող մեկնաբանել ավելին, քան ասացի։ Եկամտի հարկի վերադարձը հարկավելու է, թե ոչ։ Քանի որ նախաձեռնությունը պետական եկամտների կոմիտեինը չի, խնդրում եմ մեզնից այդ պարզաբանումը չուզել, որքան գիտեմ։ Եկամտի հարկը դուք եք վերադարձում արդյոք։ Մենք ենք վերադարձում, իհարկե։ Հա, ֆինանսների նախարարության փայլուն ուղեղներն են, այսպես ասած, դա արել է, բայց ինչ ենք մենք մարդկանց ովքեր միայն դրական բանն եմ ասում, շատ փայլի լավ, եթե դրական է, եւ հարկա հարկել, հետո հարկա, եւ ֆինանսների նախարարությունը իր կայքում պարզաբանել է այդ նախագծի ապագայի հետ կապված հարցերը, ես եթե չեմ սխալվում, իրենք պարզաբանել են, իրենց կարծիքը արտահայտել են, նաեւ հետագա քննարկումների մասով դրա համար խնդրում եմ իրենց որպես պետք նախագահ, ես ենթարկում եմ, որ ցանկացած գաղափար հարկային քաղաքականության մեջ կարելի է քննարկել, եւ բաց ներառական քննարկում ա կտեսնենք ընթացքը։ Հիմա վերադառնանք էլի մեր թեմայի, որը Վարամ Իրաքյանը սա երկու օր է քննարկում։ Հիմա ես չգիտեմ ինչ սերկաթու անցել ձեր եւ Իրաքյանի միջեւ, գուցե ինչ-որ անձնական բաներ կա, ասես ազնվորված բաներ, ակնարկներ են արվում, բայց
տրամաբանությունը նրա ուզում եմ քննարկել ենք։ Ինքը ասում է, որ հենց որ տնտեսության վիճակը վատանում է, առաջին գրառումը, հենց որ տնտեսության վիճակը վատանում է եւ հարկային մուտքերը նվազում են, պետք է սկսում են ընդնել մարդկան բիզնեսի հետևից եւ զորով փոկել մարդկանցից։ Հիմա այսքան նայեք, թե հիմա տնտեսության վիճակը ինչ կապ ունի օրինակ հետեւյալ դեպքի հետ։ Ասենք անձը ներմուծման փաստ զբաղվում, 20 ուղեր է ներմուծում, այդ 20 ուղերի ներմուծման ժամանակ ինքը ձևակերպում է սխալ ԱՏԳ կոդով, որպեսզի ակցիզային հարկ չվճարի։ Պետք է հայտնաբերում, նշանակում է փորձակնություն, պարզվում է սխալ ԱՏԳ կոդով է հայտարարագրված, այսինքն ակնհայտ կարող եք հասկացել, որ ակցիզային հարկից են խուսափում։ Հետո մի քիչ էլ է նայում, տեսնում է, որ ազատ տնտեսական գոտում է գրանցված այդ ընկերությունը եւ զբաղվում է իբր վերամշակմամբ։ Բնականաբար նախնական հաշվարկ ենք անում պետությանը պատճառված վնասի, ուղարկում ենք քննչական կոմիտե, հաղորդում ենք ներկայացնում հանցանքի մասին ըստ էության։ Այդ կարևոր է գործարանը։ Այստեղ տնտեսական աճի հետ ինչ կապ ունի։ Տեսական գործ եմ նկարագրում, ենթադրենք։ Ենթադրենք տեսական գործ եմ։ Մի հարցեր ես ավել, այնի ներմուծնացի։ Երեկմանից Facebook-ում նարկում է, որ ցամաքային ճանապարհով Հայաստան ներմուծվող ապրանքի կիլոգրամը եւ գումարները փոխվել են։ Ամիսներ առաջ էլ օնլայն առևտրի թեմայով էսպիսի աղմուկ բարձրացա, որ 200 000 թե 200 եվրո տարբերություն պիտի լինի։ Պարզ մաչելի հայերենով կբացատրեք, ինչ փոփոխություն է կարել օգոստոսին, ինչ ա քննարկվել եւ ամսի 19-ից ինչա ուժի մեջ մտնում։ Օգոստոսին նկատի ունեք էլեկտրոնային առևտրի մասով։ Էլեկտրոնային առևտրի մասով ԵԱՏՄ մակարդակումա որոշումը կայացվել։ Իհարկե ԵԱՏՄ մակարդակում փորձագետներն ասում են, որ Հայաստանը կարող է իր դիրքորոշումը ներկայացնել այդտեղ։ Դուք ձեր դիրքորոշումը Հայաստանը ներկայացրել, ասում են, որ օնլայն առևտուրը ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում ազարգանում է, ճամանապարհները կհանգարեն եւ այլն։ Միշտ քննարկում է, բայց հետաքրքիր թեմա է, որ օրինակ ԵՄ-ի կարգավորումները էլեկտրոնային առևտրի հետ կապված, եթե այդպեսի առաջարկ լինի, որ մենք էլեկտրոնային առևտրին առանձին անդրադառնանք, կարող են գալ քննարկել, տեսնել ԵՄ-ն ինչ քաղաքականություն է վարում էլեկտրոնային առևտրի մասով։ Մենք հիմա ինչ նախաձեռնություններ ունենք էլեկտրոնային առևտուրը կարգավորելու, եւ շատ դեպքերում համահունչ է, եւ նաեւ մենք ուզում ենք այդ լավագույն փորձը կիրառելով գնալ, բայց կոնկրետ այդ համանաչափի իջեցումը նախ բարձացել էր 1000 եվրո, եւ բարձացումը կապած էր, ենթադրում եմ, որ սանկցիաների հետ, եւ սպառողները Ռուսաստանում եւ Բելարուսում որոշակի իրեր ձեռբերելու կարիք ունեին, եւ շեմը բարձացրեցին, որ գոնե այդ դրաշրջանակներում իրենք կարողանան։ Հիմա շեմը իջեցրել են, եւ դա է ընդհանրապես եղել, այսինքն մեր ֆիզիկական անձին սովորել են, որ այդ շեմը բարձր է, հիմա հետ է իջել ԵԱՏՄ որոշմամբ, ու եղել է այդ քննարկումները, որ ինչիա շեմը իջեցվում առանց նաև քննարկելու, որ դա ԵԱՏՄ մակարդակ։ ԵԱՏՄ-ը ունի՞ք ներկայացուցիչներ։ Մենք ԵԱՏՄ-ում բազմաթիվ ներկայացուցիչներ ունենք։ Բայց ներժամանակ ներկայացուցիչներից ինչ դիրքորոշում են։ Բարձրացման ժամանակ թե իջեցման։ Դե քանի որ բարձրացել է, ժամանակավոր է, պետք է իջներ։ Այսինքն ինքը անխուսափելիորեն տեղի էր ունենալու, եթե չերկարաձգեին։ Օգոստոսին ինչ նկատի ունեք։ Օգոստոսի 19-ից ներգրվող ցամաքային։ Հա, շատ լավ, շատ լավ, հասկացա ինչի մասն է։ Հիմա օրինակներով ասենք, որ դեր ասած հայերեն լեզվով հասկանալի մեր, օրինակ Ջավախքում բնակվող մեր հայրենակիցները գալիս են Հայաստան։ Այդ իրենց վրա եկեք ֆիքսենք, որ սա չի տարածվում որևէ կերպ։ Իրենց հետ բերում են իրենց շորերը, ուսանող են, հետ են գնում, իրենց ապրանքը օգտագործման ենթակա, օգտագործված ապրանքն են վերում։ Էս այսպես թե այնպես կապ չուներ, այսինքն 30 կիլոյա շեմը թե 10 կիլո, դա իրենց վրա չի տարածվում։ Դա չի տարածվում նաև ձեր վրա եւ ին վրա, եթե մենք գնանք օրինակ ցամաքային կետով Բագրատաշենով անցնենք Վրաստան, մեր կարիքների համար որոշակի իրեր առնենք եւ հետ գանք։ Բայց մենք ինչ ենք նկատում, մենք նկատում ենք հետեւյալ տենդենսը, օրինակ Թուրքիայից, հիմնականում Թուրքիայից բերում են հագուստ բիզնես նպատակներով եւ փորձում են այս արտոնությունը, որ նախատեսված է իմ, ձեր եւ Ջավախքի մեր հայրենակիցների համար, օգտագործել առևտրային նպատակներով։ Մենք անընդհատ կանգնեցնում, ասում ենք, Ջորջան, ձերը առևտրային նպատակով է, դուք պետք է հայտարարեք, ինչպես բոլորը, վճարեք մաքսերը, վճարեք հարկերը, բիզնես գործունեություն ենք։ Իրենք որպեսի խուսափեն այս կարգավորումից, ասում են, դե ես իրավունք ունեմ օրինակ միջև 30 կիլո բերել, ես միջև 30 կիլո, բաժանում են իրար մեջ եւ այլն եւ այլն։ Հիմա այս շեմի իջեցումը բացառապես բիզնես նպատակներով ցույց տալ, որպեսի այդ ապրանքները ներմուծվեն Հայաստանի հարաբերակցությունը։ Այսինքն ես ճիշտ հասկացա։ Կա ԵԱՏՄ որոշման մակարդակում կա, թե ինչ մեթոդաբանությամբ հաճախականությունը գնալ գալու, հետո նաև առևտրով զբաղվում է, թե չի զբաղվում, այսինքն բոլոր այդ հանգամանքները ուսումնասիրվում են, ու ես վստահ
պատկերացնում մեր քաղաքացիներին, որ իրենք, այսինքն այն մարդով, որ իր անձնական նպատակներով վերում է որոշակի ապրանքներ եւ այլն, այդպիսի տոտալ հստողություն եւ այլն չլինելու, իրենք խնդիր չեն ունենա։ Ես ճիշտ հասկացա, այդ շեմը ինչի համար է, այդ շեմը դրված է առևտրային նպատակներով չբերելու դեմ, բերելու դեմ պայքարելու համար, այսինքն շեմը կապ Այո։ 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 Դու այդ շեմը գերազանցում ես, չի՞ ստուգում։ Դուք մեր տեսադաշտում չեք հայտնվի ուղղակի։ Ամեն լրագրողին չեք հայտնի։ Պարոն Բադասյան, այսինքն ես ճիշտ հասկացա, այդ տնտեսվարողները, բիզնեսանողները ջավախքի մեր հայրենակիցներին խնդրում են, օրինակ ծանոթներ են գտնում, խնդրում են, ասում են, արգես դու ուսանող ես կամ ձեր երեխան ուսանող է գալու, ես արի իմ 30 կիլո ապրանքը բաժանենք մի քանի հոգու մեջ, տենց չէ, չէ, սխալ եք հասկանում, որովհետև հիմնականում գնում են Թուրքիա առևտուր անելու, առևտուր անում են, իրանք էլ բերում են իրանք հետ, ուղղակի ընտանիքի անդամներով են գնում, իրար միջև բաշխում են բեռներով եւ այլն։ Այսինքն ուրիշներին չեն ներգրավում, իրենք իրանցով։ Չէ, ու հիմա էլի կրկին շարարկում անպայման կլինի, որ բա մարդիկ, չգիտեմ, այսքան գոնե չափով չօգտվեն եւ այլն։ Եթե պարզվի օրինակ, որ ՓՄԶ ունենք, որը որոշել է օրինական գործի Հայաստանում, բացել է իր փոքրիկ կրպակը, օրինական վճարումը հարկերը։ Հա, իրանք այդ ՓՄԶ-ին փակելու են։ Դրա համար միշտ բոլոր օրենսդրական նախաձեռնությունը այս հենց այս կոնտեքստում է պետք քննարկել, հենց այդ գաղափարը միշտ մտքում ունենալով, որ եթե մենք ուզում ենք իրավախախտման համար adekvat պատասխանատվություն լինի, ու բնականա, որ դա պետքա բերի դժգոհության որոշ տնտեսվարող սուբյեկտների, արդյոք չկա մեծ գողունակություն այն տնտեսվարող սուբյեկտների կողմից, ովքեր որ կարկապա վճարում են իրենց արկերը։ Այդ ապրանքները, որ գալիս է Հայաստան, իրենք ինչ-որ ազոյով կամ սպայով են, չէ՞, վաճառում, որևէ խանութում, որևէ ինչ-որ տարածքում։ Այդ ո՞նց է, հարկային է դա չի ֆիքսում, որ ինքը օրինակ ցույց է տալիս 10 կտոր ապրանք, բայց իրականում վաճառել է 100 կտոր ապրանք։ Ֆիքսում ենք, նախ որոշ դեպքերում ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ են զբաղվում, որ դեպքերը բացահայտում ենք, երկրորդը շրջանառության հարկի համակարգը։ Շրջանառության հարկի համակարգը թույլ է տալի չփաստաթղթավորել ձեռբերումները ըստ էության։ Հիմա հունվարի 1-ից մտնում է ուժի մեջ կարգավորումներ, որոնք որ մենք նույնիսկ եթե շրջանառության հարկը ճարող է, կարող ենք գույքագրում, չափագրում իրականացնել, եւ եթե որևէ ձեռբերված փաստաթուղթ, ձեռբերված ապրանք փաստաթղթավորված չէ, արդեն 20%-ով հարկել կամ սանկցիա կիրառել դրանակապան։ Մի հարց եմ ես, հա, ինձ թվաց հարցում ես։ Այս կես վերաբերում է, օրինակ այն duty free-ից, որ Բաղդադաշեն գնում անցնում ենք մի քանի լիտր էժան օղի եւ վիսկի ենք վերցնում։ Դրա հետ կապված ուրիշ խնդիր կա, դրա հետ կապված կան սահմանաչափեր, որոնք որ էականորեն համ խախտվում են, համ այսպես էլի բաժանում են տարբեր անձինք իրանձրում։ Հիմա մենք խստացված հսկողություն ենք անում, որովհետեւ քաղաքի օրինակ տարբեր հանրային սննդի կետերում կարող եք նկատել մեկու մեջ արդեն ավելի հազվադեպ նկատում ենք, որ օրինակ առանց ակցիզ հա, բայց ոչ կեղծված, հա, բրենդային ինչ-որ խմիչք է վաճառվում, եւ բնականաբար այդտեղ եւս պետք է այդ ընտրությունը հասկանանք, օրինական ներմուծող ապօրինություն, ու արդյոք պետությունը adekvat պետք է այդ ապօրինության դեմ պայքարի։ Հիմա 4 լիտր արդեն ծուդատուն դա ինչ-որ փոխել է։ Տարբեր օղիների կամ ալկոհոլային խմիչքների դեպքում տարբեր սահմանա, տարբեր ապրանքների մասով տարբեր սահմանաչափերը չենք փոխել, մենք պայքարում ենք ճարաշահումներ։ Մի բան է համակարգի աշխատելու մասով։ Օրինակ, մարդիկ, որ Դուբայում կամ որևէ եվրոպական երկրում tax free ունեցող առևտրի կետից ապրանք են առնում, դա ձեզ մոտ էստեղ համակարգով վերաբերվում է, որ ինքը դեռ առևտրը չէ, բայց դա բռնել են մեկին դա։ Դե տարբեր մեթոդներ կան։ Բացարձակ ասում եմ tax-ը ես տարել։ Դե չէ, այնպես չի, որ գախնի բանկա ես tax-ում եմ ձեզ, բայց տարբեր ձևեր կա այդ ամեն ինչ անելու՝ սահմանաակումների քանակ, ռիսկի պրոֆիլներ, ֆելացի ռիսկերի պրոֆիլներ, որով տիրախավորում ենք ուսուցումներ ենք իրականացնում։ Վերադառնանք նորից առաջին հարցին, ավարտենք։ Պատրաստ եք հանդիպել Վարան Միրաքյանի հետ կամ Մանթաշյանցի հետ, ես արդեն կենտրոնական առումով։ Ես ենթադրում եմ, որ Մանթաշյանցի հետ մենք հանդիպում ենք, որովհետև Մանթաշյանցի տարբեր տնտեսվարողներ ենթադրում են, որ մեր ոլորտային հանդիպումների ժամանակ ներկա են եղել, իրենց հետ հանդիպել ենք, եթե որևէ տնտեսվարող կարծում է, որ չի հանդիպելու հանդիպման կարիք ունի, կարող է ուղիղ դիմել եւ հանդիպել։ Ցանկացած ֆորմ որ դեզ իմի կհանդիպեք։ Կոնկրետ իր հետ ոչ, որովհետև այսպես շանտաժի տարեր եմ նկատում, եւ այդ շատ
անհաջող թիրախ են ընտրել շանտաժ անելու համար, այսինքն չգիտեմ ինչ նա, որ այսպես կքննադատենք, կգրենք իրականության հետ կապ չունեցող բաներ, կփորձենք մեր օրակարգը առաջ բրթել եւ չգիտեմ ինչ նպատակ հետապնդել։ Կոնկրետ այս գործելավոճը ինձ դուր չի գալի, բացի այդ ես մի անգամից հետ հանդիպել եմ, այդ հանդիպումը շատ տարօրինակ ընթացք ունեցել, ես չեմ ցանկացել շարունակել այդ հանդիպումների շարքը այդ պատճառով։ Այսինքն ես չեմ ուզում իր հետ հանդիպեմ, ուղղակի հենց այդ մեր առաջին հանդիպման արդյունքներով ուղղակի չեմ ուզում հանդիպել։